Մերոնք կետե եմ կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Դուք գիտեք, որ ես եզակի եմ հյուրեր հրավիրում, պատճառը ասել եմ։ Իմ քիմքով եմ փորձում հրավիրել եւ փորձում եմ հրավիրել արժանավորներին։ Դա չի նշանակում, թե ես ինքս արժանավոր եմ, բայց ես արժանավորների փնտրում եմ, քանզի նրանք ասելիք ունեն։ Ըստ այդմ այսօր ես հյուրընկալել եմ Ամերիկայի եւ Կանադայի Թեքեյան մշակութային միության կենտրոնական վարչության ատենապետ Երևանդ Ազատյանին։ Մի քանի խոսքով պարոն Ազատյանի կենսագրությունը ձեզ ներկայացնեմ, ծնվել է Լիբանանում, նախնական կրթությունը ստացել Հովակիմյան Մանուկյան վարժարանում, այնուհետ Բերյութի ամերիկյան համալսարան, հետո ուսումը շարունակել է Բոստոնի Northeastern եւ Դիթրոյթի Wayne State համալսարաններում, Երևանի պետական համալսարանի պատվական դոկտորի կոչում ունի, պատվավոր դոկտորի կոչում է շնորհվել նաև մանկավարժական համալսարանը ձեզ Հայաստանի գիտությունների ակադեմիայի արտասահմանյան անդամ եք։ Պարոն Ազատյան, ճիշտ ասած, այս սեղանը մեր մերոնքի հարստացրիք ձեր գրքերով, շնորհակալ եմ։ Ես ձեր ազգային քաղաքական հորձանուտի մեջ վերջերս մի քանի օր առաջ, լույս տեսած հոդվածների շարքին եմ ծանոթացել, ներեցեք, որ ծանոթ չեմ եղել գրականության մասին ձեր նոթերին, բայց խոստանում եմ այդ բացը լրացնել։ Այնուամենայնիվ այն, ինչ ես այստեղ կարդացի, ձեր հոդվածները, ձեր մտահոգությունները, մեր երեկվա, այսօրվա, վաղվա մասին, ես պարզապես խոսք չունեմ ասելու, հուսով եմ մեր հեռուստադիտողներն էլ ուրեմն կընդունեն։ Ըստ այդմ, սփյուռքը մեզ համար այսպես բազմաբովանդակ նշանակություն ունի, բայց տարբեր ժամանակներում տարբեր կերպեր օգտվել սփյուռքի ծառայություններից ասեմ, բարիքներից ասեմ, չգիտեմ, կարոտից ասեմ, ամեն ինչի մեջ յուրաքանչյուր իշխանություն մի բան դրել է, մի բան փոկել։ Լավ կլիներ, որ նաև տար բարոյական իմաստով, տար միավորման իմաստով, բայց առայժմ մենք սփյուռքից, այսպես ասած, տանող ենք։ Բայց ինձ համար շատ հետաքրքիր էր, ես այստեղ հատուկ նշել եմ եւ չեմ կարող չկարդալ, թե պարոն Ազատյանը ինչ էր ասել ռուս-հայկական հարաբերությունների մասին 18 թվականի հուլիս ամսին ձեր տպագրած հոդվածում։ Ես ուզում եմ դա կարդալ, որպեսզի պատկերացնեք դեռ 18 թվականին ինչպես է արտահայտվել պարոն Ազատյանը։ Ուրեմն հարցազրույցին մեջ պարզած է այն եկեք միջ ավելի վեր 2016 թվականի ապրիլյան պատերազմին, որտեղ ուրեմն այդ պատվիրակության առաքելության եւ հայտկապես ռազմական բարձունքի մասին խոսելով ռուս ազգայնական քաղաքագետ Ալեքսանդր Տուկին Հայաստանի առաջին լրատվականին հարցազրույց մտալով ասաց է, թե իրենք այցելած են ադրբեջանական հող եւ իմիջայլոց ամբողջ Ղարաբաղը ռուսական կողմի համար կնկատվի ադրբեջանական հող։ Սա երբ որ Լելեթեփեի իրենց այսպես գրաված բարձունքն էին եկել 16 թվականին։ Այդ հարցազրույցի մեջ անպարզած է այն մտահոգությունները եւ այն քննադատությունները, զորս ռուսական կողմը պաշտոնական աղբյուրներով չեն բարձրաձայնել։ Արդարև այնտեղ պարզած է Կրեմլի դիրքը Ղարաբաղյան հարցի լուծման վերաբերյալ, բացահայտելով, որ Մոսկվայի դիտանկյունեն լուծման տարազը չեն կրնալալ մադրիդյան սկզբունքները, այլ Լավրովի ծրագիրը, որը կնախատեսի հայկական ուժերի տիրապետության ներքև գտնվող 7 շրջաններին 5-ին վերադարձ Ադրբեջանին, վերջնույն կողմե տրվելի կարգմտ տնտեսական օգնության փոխարեն։ Ու նաև Բաքվի բարեխոսությամբ հայ-թուրքական հարաբերության բարելավման խոստում։ Լավրովի ծրագրի մեջ ընդգրկված է նաև խաղաղապահ ուժերի տեղակայումը պարպելիք հողատարածքների վրա։ Շատ հավանաբար խաղաղապահ այդ ուժերը պիտի առաքվեն եվրասիական երկրներեն ռուսական ազդեցությանը ավելի ծավալելով իրանյան սահմանի վրա։ Ուրեմն բացահայտված է ռուսների կողմից, թե իբր Սերժ Սարգսյանը համաձայնած էր այդ ծրագրին, սակայն Թավշյա հեղափոխությունը ըստ իր կարծիքին եկած է խափանելու այդ ծրագիրը։ Հայաստանի հարումը արևմուտքին բնականաբար ունի իր առավելությունները, ասում եք դուք, հատկապես իրագործելու Թավշյա հեղափոխության նպատակները, վերջ տալու փթացության եւ նախորդ վարչակարգի ավերիչ հետևանքներուն։ Սակայն միշտ աչքի առաջ պետք է ունենալ, որ արևմուտքը ինչ կշռով պիտի ընդունի Հայաստանը իր շրջագծեն ներս։
Հունաստան-Թուրքիա հարաբերությանց մեջ արևմուտքի մեծերուն համակրանքը միշտ Թուրքիայի նկատմամբ է։ Հետևաբար արևմուտքը Հայաստան-Թուրքիայի հարաբերությունները տարբեր կշիռներով չի կրնա դիտարկել։ Հայաստանի նոր իշխանավորները վստահաբար ունին այս բոլոր տվյալները իրենց հաշվարկներում մեջ, նախագծելու իրենց արտաքին քաղաքականությունը ապահով դուրս գալու այս փափուկ փուլեն։ Ցավոք, հայ-ռուսական հարաբերությունների փափուկ փուլի մասին այս ձեր արտահայտածը կամ մեր իշխանությունները այդ ձեր ասած տվյալները չունեին, կամ չկարողացան ճիշտ կազմակերպել եւ ճիշտ դուրս եկավ։ Այդ տեսեք հայ-ռուսական հարաբերություններ մենք 100 տարվա բարեկամություն ունենք եւ այսպես եղավ։ Դուք ինչ կասեք այս մասին, այ հիմա այս իրականության մասին։ Գիտեք, այսօր այդ թվականին արդեն 5 տարի անցած է, չէ՞, 5 տարի անցած է, այսօր հայ-ռուսական հարաբերությունները բոլորովին տարբեր փուլի մեջ են։ Ճիշտ է, մենք 100 տարիներու նույնիսկ ավելի 100-ի ավելի տարիներու հարաբերություն ունեցած ենք Ռուսաստանի հետ եւ մեր ճակատագիրը միշտ կապված է Ռուսաստանին, Հայաստանի ճակատագիրը։ Ռուսաստանը միշտ շարժած է միշտ ըստ իր շահերուն եւ զարմանալի է չէ, բոլոր պետությունները իրենց շահերով պիտի առաջնորդվին։ Եթե մեր շահերը համընկնին, մենք կնպաստավորվենք, չհամընկնին, պիտի խաչացվեն մեր շահերը, ինչպես այսօր խաչացված են եւ դժբախտաբար այն ակնկալությունները, որ մենք ունենք, մեր ժողովուրդը կգարձի, որ ովևէ երկիր, այս բարակային Ռուսաստանը հայասեր է կամ հայադիաս է, այդպիսի բան չկա քաղաքականության մեջ։ Քաղաքականության մեջ շահեր են, պետություններու շահերն են, որ հաշվի գարնվին եւ մենք, եթե մենք քաղաքականորեն չենք մտածել, սկացականորեն գսեք ռուսերը հայասեր են կամ հայերը ռուսասեր են։ Ես նույնիսկ արիտ ունեցած եմ պարոն Պուտինին շնորհակալություն հայտնելու, երբ որ անգամ արիտ եղավ Ռուսաստանի հայերու միության գազության օրը, որ Մոսկվա էինք, այդտեղ ինձ խոսք տվեցին, ես պարոն Պուտինի ցերկը տոտվեցի, շատ շնորհակալ ենք, որ դուք այսքան Ռուսաստանը Հայաստանին հոգ տարած է եւ դուք այսօր շարունակեք այդ քաղաքականությունը եւ անշուշտ իմ 5-6 վարգյանի խոսքից մեջ ամբողջ հայ-ռուսական հարաբերություններու լավագույն նմուշներ ներկայացած է։ Տեսեք, պարոն Ազատյան, հայ-ռուսական հարաբերություններ դրանպես մեզ ասում են, մենք կարող ենք նոր Իսրայել դառնալ, մենք ինչու չենք դառնում։ Այդ տեսեք, Սփյուռքում ունենք մեծ հայություն, Ռուսաստանում շատ ավելի մեծ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչն է մեզ խանգարում, այսպես ասած, Իսրայել դառնալու, հա։ Ադիգա շատ կարևոր հարցադրում է, որովհետև այն հարաբերությունը, որ Իսրայելը ունի Ամերիկայի հետ, մենք այդ հարաբերությունը չունենք Ռուսաստանի հետ։ Ինչու՞։ Իսրայելի հաջողությունը, Իսրայելի պաշտպանությունը Ամերիկայի կողմից ովևէ արարքի, ովևէ քաղաքականության հետ կապված չէ, որ Իսրայելը կկատարի։ Իսրայելը Ամերիկայի մեջ է։ Իսրայելի ներկայացուցիչները Ամերիկայի բոլոր մագարտակներով աստեցության կոդիներ ունին։ Եվ անոնք է, որ գտնորին են Ամերիկայի քաղաքականությունը Իսրայելի նկատմամբ։ Եթե մենք Հայաստան, Ռուսաստան, ուրեմն հարաբերությունները փորձենք ներկայացնել Իսրայել-Ամերիկա հարաբերություններու պատկերով, բացարձակապես այդ համեմատությունը սխալ է, որովհետև մենք նույն մարտիկը չունենք Ռուսաստանի մեջ, մենք Ռուսաստանի մեջ քաղաքական լոբինգ հսված շրջանակ ունենք, եւ եթե քաղաքակետներ ալգան ավելի Ռուսաստանին գնվածեն, եւ որ այս բادرազմի արիտոատ Գուրդիկյանին անունը դվեին, ասին մարդը գսե մենք պիտի չթողենք, որ հայերը շահին, եւ որ Գուրդիկյան անով հայ Գուրգինյան կարծեմ, Գուրդինյան
Հա, կարծեմ Գուրգինյան էր, հա։ Գուրդինյան կամ Գուրդիկյան, Ահա։ հա։ Հա, կարելի է մեկը։ Երբ որ այդպեսի հայեր կան Իսրայելի, ուրեմն Ամերիկայի մեջ գրնակ գտնվել մեկ հրյա, որ Իսրայելի մասին այդպեսի բան համարցակի ասել։ Չի կարելի։ Ուրեմն քաղաքական մթնոլորտ Ռուսաստանի մեջ այնպես է, որ ամենաթողություն կա հայության ճակատագրի հետ ո՞եսեվո վերաբերվելու։ Մենք եթե գուզենք այդպիսի հարաբերություն ունենալ Ռուսաստանի հետ, թերևս վաղուց պետք է սկսենք, եւ թե վաղուց չենք սկսած, այսօր պետք է սկսենք, թերևս 10, 20, 30 տարի վերջ մեկ համեմատություն ունենք, ինչ որ Իսրայելը ունի Ամերիկայի հետ, այդ հարաբերության մի 10-20% թերևս կրնանք իրականացնել, բայց չունենք մենք ցավով անդրադառնամ, որ Ադրբեջանը ավելի քաղաքական գշիր ունի Մոսկվայի մեջ, քան 3 միլիոն հայությունը։ Նույնը փաստորեն Սփյուռքում, այսինքն Ամերիկայում հայությունը չունի քաղաքական այդ կարգաշիլ, որպեսզի կարողանան ազդեցության գոտիներ ձևավորել, հա։ Այո, ճիշտ է։ Հիմա թուրքերը ուրիշ խմբավորումներ հայկական լոբին շատ հզոր կներկայացնեն Ամերիկայի մեջ, պետք է ասենք, որ որոշ գշիր ունի։ Մանավանդ շրջանային առումով, նահանգային առումով հայերու քանակը հաշվի կառնվի քաղաքագետներուն կողմէ։ Դե հայերը որքանով այդ հաշվի առնելը կօգտագործեն, տարբեր հարց։ Դա էլ համակարգված չի, ինչքան հասկացա, այնուամենայնիվ։ Համակարգված չէ, մենք ունենք երկու կարևոր լոբինգ կազմակերպություններ՝ Հայթադը եւ հայկական համակումարը։ Այս երկուքը իրարու մրցակից են եւ շատ քիչ անգամ իրարու հետ կգործակցին։ Իսկ կուսակցությունները իրենց հերթին մամուլ ունին եւ այդ մամուլը հաջող առնչված չէ այդ կազմակերպություններուն, բայց տաշնակցության օրենք մամուլը եւ Հայթադը այո ավելի ներդաշնակված են։ Տեսեք, ես ուզում եմ էլի մի երկու տող մեջ բերել ձեր հերթական հոդվածից Սփյուռք հայրենիք հարաբերակցության մասին, ուրեմն մեր հարաբերությունների մասին։ Այստեղ դուք շատ մի կարևոր վերջում եկել եք եզրահանգման, որ այս պահուն մեծ է հավատքը Հայաստանի մեջ հայրենի պետության նկատմամբ։ Այդ հավատքը անվերապահորեն տարածված է նաև Սփյուռքի մեջ։ Փոխադարձ եւ իրապաշտ ճանաչումը նոր եւ հուսալի հորիզոններ պիտի բանա Սփյուռք հայրենիք հարաբերությունների մեջ։ Այս տարիները ձեր 18 թվականի գրած այս մտքերին հաստատել են այս մտքերը, փոխվել են հարաբերությունները, Սփյուռքը, այսպես ասենք, գալիս էր յուրաքանչյուր իշխանավոր, ասում էր դե Սփյուռքից փող պետք է բերենք։ Անմշակույթ, անհոգի, առանց փոխադարձ, այսպես ասած, հասկանալու փողապետ եւ այլն, մեծ մասը, կարծես թե բարոյականությունը դուրս էր եկել։ Մի կարևոր բան եք ասել, ես այստեղ նշել եմ, որ Սփյուռքը տաղանդներու հսկա պաշարում ունի, ասել եք։ Եվ չի կրնա զանոնք օգտագործել, որովհետև ինքը երկիր չէ, ինքը համայնք է։ Հայաստանը կրնա եւ պետք ունի անոնց ներդրումին։ Այս Սփյուռքի տաղանդների պոտենցիալը այս փորձ արվեց այս տարիներին օգտագործել եւ ինչքանով են արդարացել ձեր հույսերը։ Անկեղծորեն ասած, ես որոշ դեսություն ունիմ այդ մասին, մեր բոլոր իշխանությունները անկախություն են ի վեր, Սփյուռքը չեն հասկացած ոչ այն իմաստով, որ սկացումներով, ուրեմն կամ իդեալներով իրարու չեն կապված, այլ Սփյուռքի գառույցը չեն ջանցած եւ Բադահական մարդիկ որ հոս եկած են հայրենասիրական զեղումներով հանգացած իրենց ուրեմն չափանիշներ դրված են, որ ասոնք են Սփյուռքի ներկայացուցիչները։ Ես թե անցյալին, երբ որ Սփյուռքի նախարարություն կար, թե ատկե վերջ,
եղած մեր պետական մարդոց հետ երբ որ զրույց ունեցած եմ, իրենց կհարցնեմ, դա անգլերենով ասված database ունիք դուք, ունիք ծեր մոտ այն ինչ որ հրյաներ ունին, մենք լավագույն բժիշկները Ամերիկայի մեջ, Ֆրանսիայի մեջ, որոնք են մասնակիցները ունինք, կամ գիտնականները, կամ դասախոսները, կամ զինվորականները, ունինք անոնց դուք այդ database-ը պիտի ունենաք եւ գոճակը պիտի կողեք դուք այդ մարդոց պիտի մոտենաք այդ մարդը որ Լոս Անջելեսի մեջ սանդվիչ կվաճառի ու քաոս կսես բիզնես պիտինեմ լավ է ընդունեցեք ինքը իբրև հայրենասեր բայց այդ կա գիշեր ունեցող կորձանություն չէ ձեզ համար ձեզի համար այն հումքն է որ պիտի ունենաք բոլոր ասպարեզում բոլոր երկրներում մեջ իսկապես դաղանտներ շատ ունենք բայց Բանուց մեր շատերը ինքնապուխ կերպով չեն կար, բայց որ հայրենիքը գոչն է, ես փաստով տեսած եմ, որ նույնիսկ 4-րդ սերունդի հայը, որ քիդական բարձր գոչում ունի, կամ քաղաքական բարձր թիրքի վրա, եւ որ Հայաստանը բահաճ կունենա եւ իր մասնակցության բնակավարի մեջ այդ մարդը գհրավիրե կուկա եւ գործնաբեզ ցեզի գսադարե։ Հայրենասիրությունը լավ բան է։ Ընդհանրապես ինքնագոչ մարդիկ կան Հայաստան, աստե փարապանվելու եւ բանավանդ չերեսածի մեզ եթե կումարալ հատկասն են ավելի հայրենասեր կդառնան։ Այդ չէ սպիրկ հայրենիք հարաբերություն։ Հետո վերլուծական վերապերումը պետք է ունենա աստեղի բեդությունը սպիրկի նկատմամբ։ Դիտե մենք սպիրկ կսենք, բազմա ջուղը, բազմա ինչ են այդ ջուղերը որոնք են կա սպիրկ, եթե մենք Եվրոպա, Ամերիկայի մասին խոսենք, մեմը կա սերունդը, որ ցեղասպանություն են վերջացած Եվրոպաները հաստատված է, բարեկեցիկ կյանքը ստեղծած է, ուրեմն այդ սերունդը արդեն անցնելու վրա, իրենց հետնորդները, որոշ հիշողություն ունեն հայկական, լեզու գործունեություն, բայց անոնց մեջ հայեր կան։ Երկրորդ հոսանք կա, որ միջին արևելքեն զարգացած սերունդ մկնած Եվրոպաները, ամերիկացին ավելի գենթանացնելու, ոգևորելու գոյություն ունեցող գուսակցությունները, թերթերը, գազագերբությունները եւ այդ սերունդն ալ կշարունակվի։ Երրորդ հոսանքը հայաստանցիներն են։ Հայաստանցիները այս երկրի մեջ ովևէ ադեն իրենց միտքին չի անցած, որ ինքնություն պահպանելու բան մգա։ Հայաստանի հողի վրա հայերեն գխոսին ընտանիքը հայ է, Արարատը կտեսնեն ամեն օր, ովևէ ադեն մտահոգություն չեն ունեցած ինքնություն պահպանելու։ Եվ այդ փնաստը, որ սպիրկա հայը հարյուրավոր դարիներու մեջ ստեղծած է, սերունդ լեզուն, ավատքը, քրագանություն, մշակույթը փոխանցելու, այդ նախադրամատրված հոգեկան վիճակը չունի Հայաստանցի։ Մա այս խավնալ երրորդ ուրեմն սպիրկն է։ Մա երբ որ քաղաքական բանը գլա վարչապետը գերտա, դրոշակները գարնեն, գբորան կգանչեն կամ քաղաքական թեմ գերտա, կուքան սպիրկի գարձիկը այս է, սպիրկի գարձիկը չէ, դիգա հայաստանցիների երկարացումն է։ Գլենդեյլը օրինակ որ հսկա հայկական համայնք կա, բայց ամասություն հայաստանցիները, այդ Հայաստանի երկարացումն է, անի սպիրկի տեսակետը չէ։ Հետո հայաստանցիները գենցաղից եմ ունեցած են, բեդություն կոյություն ունեցած է, ուրեմն ինքնակառավարման բնավ փնաստը չեն զարգացուցած։ Սպիրկը կազմակերպություններ ունի, վարչություններ ունի, թերթեր ունի, եկեղեցի ունի, բոլորը ուրեմն կազմակերպվելու բանջկի մեջ են եւ սպիրկահայ այդ բանը սերունդ սորված է հայաստանցիները զանգված մնեն ցույց ունեն քան 100,000 բայց ովևէ կոյություն ունեցող կազմակերպության մեջ չեն մտնել իրենք կազմակերպություն չեն ստեղծել որ սպիրկի մեջ կոյադևելու ցևը կազմակերպված կյանք ունենալն է եթե հայաստանցիները այդ ուրեմն խորելացեվի մեջ չմտնեն, մտածելացեվի, աշխատելացեվի մեջ չմտնեն,
Կուծվեն հումբետս պատմված զանգված մգլա եւ ադուց մեջ շատ տաղանդավոր մարդիկ կան եւ գերտան քանի որ այդ բահանջ կա այդ գառույցի ուրեմն առաջադրանքը չկա գիտնական է գերտան գերության մեջ կմտնե շատ դող բարիգեցիկ կյանք բանգն է եւ ընկերներով դիանտի խորոված կուտե ես կսեմ ադոր խորովածի հայրենասիրություն Այստեղ է զարգացած է մենք այնտեղ չի ամենտեղ է բարի հիմա տեսեք դուք նաև հոդվածներ եք գրել բնականաբար գաղթականությունը որպես չարիք աշխարհում ու այնտեղ շատ հետաքրքիր եք զուգահեռել ասում եք երբ որ հիմա Այս կոտրած նավակներով եկան հասան Եվրոպաների դռները, ամերիկաններ եւ այսպես վանդակների մեջ այդ փախստականները Սիրիայից, բանից այդ արաբական երկրներից մենք հիշեցինք, դուք հիշեցիք մեր պապերի, այսպես ասած, փախե ու որքանով ենք մենք այսօր ասում ենք մտածում նրանց մասին։ Ուրեմն պիտի չզարմանանք, որ այն ժամանակ էլ մեր մասին չէին մտածում։ Եվ գաղթականությունը չարիք է։ Հիմի մենք Ցավալի իրողություն ունենք, պարտվեցինք, ես կասեի վաստակած պարտվեցինք, մենք մսխեցինք մեր հաղթանակները, կարևոր չի այդ անունները, ով ինչքան սինլքոր գտնվեց երկրի հանդեպ, մեծավ մասամբ որևէ իշխանություն բացի բարձրագոչ խոսքերից ոչինչ չարեց, երկրի ասել ու չպատրաստվել դրան, դա սինլքորություն է, դա այսպես ասած դավաճանական կեցվածք է Բայց այլ նորից կանգնած ենք ինչ-որ իմաստով գաղթական դառնալու առաջ։ Շատերին ասում է շաշին մի շվոց է պակաս, այսինքն մարդու մի տեսակ կա, որ առանց այդ էլ ուզում էր թողել գնալ հայրենիքից, իր ինչին էր պետք, լաթի մաթի եւ այլն, այ հիմա պատճառ կա, բասա երկիր է, ես չեմ կարող ապրեմ, չգիտեմ եւ այլն։ Դուք ինչպես եք տեսնում։ Դուք եք ընկճված այնտեղ, դուք եք համարում որ վերջացավ, պետք է Հայաստանը թողնել ու գնալ։ Չէ, ես շիտակը մարդկայնորեն կհասկնամ այն մարդիկ, որ կմտածեն վերջ-վերջո մենք կյանք ունենք։ Ես դաղանդ ունիմ, որ գնամ Ամերիկայում կամ Եվրոպայում արժեցնել ավելի բարեկեցիկ կյանք ունենալու։ Ինչու այստեղ դարավիմ։ Ես adică մարդկայնորեն կհասկնամ։ Բայց չեմ բաժներ, որովհետև մենք օրինակներ ունենք Իսրայելի բանը համեմատություն ունենք, որ դակավին Ամերիկայի հետ կապ չուներ եւ այլն, իսրայելացիներ կացին ամենեն իրենց թեմ թշնամի հողամասին վրա քիբուցներ գազմագերբեցին, ակարակները ստեղծեցին, զենք ու ուսին մեկ կողմեն իրենց առօրյա կյանքին նայելով եւ հայրենիք մգերդեցին։ Հետո Ամերիկան, Եվրոպան մեջը մտան, հիմա արդեն աշխարհի մեծերեն են։ Եթե ես մարդկայնորեն կհասկնամ, որ այդ անձը ուզե թողնել Հայաստանը եւ երթալ ավելի բարեկեցիկ կյանքի, նույնքան մարդկայնորեն կհասկնամ, որ իդեալի համար ալ մարդ կարելի է քալ ստեղծել այն թրախտը, որուն ինք արժանի է։ Միշտեր առաջին բարակային ամեն մարդ կսե մենք երտանք այն որ գուզե դրախ ուրիշ թող կա ստեղծե եթե ամեն մարդ երտա ուրիշը չկա դրախտը մենք կարող ենք ստեղծել զենքնոցներից ցանկություն լինի ինչ եք կարծում զարգացումները հայկական իրականության մեր հայրենիքի այսօր չգիտեմ հին ու նորերը խառնվել են իրար նրանց սրանք Մենք բոլորս մեր այսպես ականատես ենք եղել, ով ինչ է իրենից ներկայացրել ժամանակի մեջ եւ ով ինչ է ներկայացնում։ Ելքը որն է ըստ ձեզ այս փյուրքում դուք իմաստուն մարդ եք, դուք ոչ միայն գրքեր եք գրել, ձեր ամեն մի միտքը մի ամբողջ գիրք է։ Պետք է իշխանությունները ընդհանրապես բոլոր ժամանակների ականջալուր լինեն մեծերի ասածներին։ Հետո երկու ձեռք են անում մի գլուխ։ Այդ դուք հիմա ո՞նց եք տեսնում։ Անկեղծորեն ասած ես Փախտ ունեցած եմ, բարեփախտություն ունեցած եմ բոլոր նախագահներուն, վարչապետներուն հետ նստելու եւ խոսելու մեր հայրենիքի
թե քաղաքականության, թե Այդ թվում նաև ճակատագրի Նիկոլ մասին։ Փաշինյանի հետ Նիկոլ եք Փաշինյանի հետ ավելի քիչ, այո, հանդիպում ունեցած։ Այո, բայց ավելի քիչ։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանի, Քոչարյանի հետ, Սերժ Սարգսյանի հետ եւ իմիջայլոց նաեւ Նիկոլ Փաշինյանի հետ։ Անկեղծորեն ասած, այսօր ես շատ կդժվարանամ լավադեսել լալու։ Շատ կդժվարանամ լավադեսել լալու, որովհետեւ շատ բարձ բան, մի քիչ քարոզչական բնույթ ունի իմ, այսինքն եզրակացությունը, բայց ինձ համար շատ խորքային նշանակություն ունի։ Այս փոքր երկիրը այսօր այնպեսի քաղաքական ալեկոզումներով շրջապատված է, հայ-ռուսական հարաբերություններ, հայ-ադրբեջանական, հայ-իրանական հարաբերություններ, հայ-թուրքական հարաբերություններ, ասենք ամեն մեկը իր նկարակիր ունի, իր պահանջներ ունի, մեր վրա թրված։ Այո, մեր այս բեդությունը ի վիճակի է խուսանավել այս բոլորի մեջ։ Ես շատ լավադես չեմ, շատ լավադես չեմ։ Նաև խուսանավել է առաջ ճամփա չելած։ Դա ներքին միասնությունը պետք է ստեղծվի։ Ճիշտ քարոզությունը այդ է։ Չկա դեղ, որ քաղաքական փեվերացումը այսքան խիստ, այսքան խոր լա, երբ երկրին շուրջ այսքան վտակներ կան։ Այսօր բادرազմի մեջ ենք տակավին։ Ամեն մարդ զենքը պիտի առնի թշնամիին գրագե, ոչ թե իրարու պիտի գրագե։ Հիմա փեվերացումը նախ մեզ ներքնաբես կդգարացնե։ Ես կսեմ, որ նույնիսկ մեկ ամբողջ ասկովին հավաքվին, դակավին շուրջի թշնամիներուն դեմ գլուխ չեն կրնար ելել, ուր մնաց որ իրար բարակտելով երբեք այդտեղ պիտի չհասնի։ Անոր համար պատկերացումը, երբ որ ես կսեմ 1920 թվականի առաջին հանրապետության անգումի ուրեմն պատկերը կվերստեղծվի, ոմանք քանքադին, բայց իրականությունը այդ է, այդ շրջանին ալ քեր հզոր հոսանքներ, քեմալական շարժում, Լենին, սովետական միություն իրարու փախումի մեջ էին եւ մենք վստահ չեմ եթե գրնայինք մենք մեր անկախությունը բահել, բայց ներքին միասնությունը սադարեց, որ միասնականության բագասը սադարեց, որ ավելի շուտ անգումի ենթարկվի անկախ Հայաստանը։ Այսօր նույն վիճակն է եւ ավելի վատ։ Ցավալի իրականություն ունեն եւ շարունակելով կամ այսպես ավելացնելով ձեր մտքին իմ տեսածը, երբ ես ուզում եմ կամ մի որևէ այսպես սխալ արարք եմ անում, ասում եմ կներեք, որևէ մեկը ներողություն չի ուզում խնդրի իր արած սխալների համար։ Եվ այստեղից ծնվում է անհանդուրժողականությունը։ Մարդիկ, ովքեր միլիարդավոր դոլարներով տկարացրել են պետությունը ժողովրդին, մարդիկ, ովքեր զինելու փոխարեն ուռա են գորացել, զարկ էմճակտին, փռեմ գետին են գողացել, թալանել են ժողովրդին, դեռ մինչ օրս ասում են մենք ճիշտ էինք։ Այս պարտությունը նաև եւ այս այսպես սեփական մեղքի զգացողության համար ներողություն չխնդրել սեփական մեղքի համար չասել պարոն Ազատյան կներեք էլի որ ես ձեզ չեմ ճանաչել որ ես չեմ կարդացել ձեզ դեռ անունս էլ մտավորական է 1000 ներողություն եմ խնդրում այսօր ես ներողություն եմ խնդրում ձեզ չճանաչելու համար դուք իմաստուն մարդ եք բայց չգիտես ինչու քաղաքական մեր շնաձկները չեն ուզում ներողություն խնդրել այս ժողովրդին թալանելու տանելու եւ ծնվում է անհանդուրժողականության մթնոլորտը քաղաքական ուժերը դա օգտագործում են մենք ունենք այս դա հետո ուրիշ բան կա որ ես հաջող անդրադարձած եմ հաղթողը պետք է հաղթողի վեհանցնություն ունենա այլապես իր հաղթանակին արժանի չէ հիմա մեր այսօրվա իշխանությունը շփախտապար չունի այդ վեհանցնությունը հետո ես քաղաքական կարգապաներում մեջ ալ կորզնական մոդեցում չունին հիմա նախկինում մարդիկ կողոպտել են պետություն այսօր հարստացել են իրապաշտությունը գենտատրը որ քիզը քաշենք մարդուց ասենք դուք այս փող ունիք
այսօր օրենքով պիտի աշխատի։ Անցյալին ինչ որ ռացեք, ադիգա անցյալին կպատկանի։ Մեմ որ սկսիկ դուք այդ մարտիկը հետաբնտել, բոլորն իրենց դրամախուլ գլուխը երկրեն գերացնեն, երկիրը գաղկադանա։ Եթե արտարություն պիտի հաստատվի, աղքատության մեջ վայելենք արտարությունը։ Տրամաբանական է, շնորհակալություն, պարոն Ազատյան, շնորհակալություն, որ դուք ուրեմն Թեքյան մշակույթի միության Վահան Թեքյանի մրցանակ, այսպես գրական մրցանակ եք սահմանելու ամսի 8-ին, հա, ժամը 16-ին Թեքյան կենտրոնի դահլիճում։ Շնորհակալ եմ հրավերի համար, փորձեմ անպայման գալ, շնորհակալություն, որ դուք այդպեսին եք, այդպես եք մտածում, այո, աղթողը պիտի վեհանձն լինի, հենց դրանով է ուժեղ, բայց պարտվող չէ, էլի, այսպես ասած, գողնել պիտի իմանա, թե ինքը ինչ մեղք ունի, կարծես թե բոլորը մոռացել են ինչն ինչից հետո է։ Շնորհակալություն, կհանդիպենք էլի հետագանում, եթե հնարավորություն լինի, գաք հարցազրույցի, շնորհակալ կլինեմ, կլինեք Երևանում, այսպիսին էր իմ հյուրը իմաստուն մարդ Երևան Ազատյանը Սփյուռքից։ Խորը մտածենք պարոն Ազատյանի ասած մտքերի շուրջ եւ գուցե մի քայլ առաջ ունենանք։ Կհանդիպենք հաջորդիվ։